5 տարեկանալին տարապում է աստմայով, նա շնչում է օդամղիչի օգնությամբ։ 4 ամիս առաջ ռուսական եւ սիրիական օդուժերի ավիահարվածների ակտիվացումից հետո նրա մայրը Սամարը Ալի եւ 9-ամյա զարմիկի հետ փախել են Հալեպից։ Ալի հայրը մաքսանենգներին վճարելով է կարողացել ընտանիքին օգնել փախչել Թուրքիա։ Ամուսինս նույնպես ցանկանում էր գալ Թուրքիա, սակայն կարողացավ վճարել միայն մեզ համար։ Սահմանի խստացումների պատճառով մաքսանենգները մեծ գումարներ են պահանջում։ Անկարայի տվյալներով Թուրքիան արդեն 2.5 միլիոն սիրիացի փախստական է ընդունել։ Դեպի Եվրոպա ներգաղթյալների հոսքը կասեցնելու ճնշումների ներքո երկրում այս տարվա սկզբին խստացվել են սահմանները։ Մինչդեռ արդյունքում ընտանիքներ են բաժանվում։ Սամարը, Ալին և Մայսան բնակվում են թուրքական Գազինթեփ քաղաքում Սամարի եղբոր հետ, ով Թուրքիայի եկել 18 ամիս առաջ։ Նա օգնում էր քրոջ ընտանիքին աշխատելով գարի ֆաբրիկայում, սակայն վերջերս աշխատանք չի լինում։ Այստեղ շատ սիրիացի փախստականներ կան և դժվար է գոյատևել։ Ես որոշ հմտություններ եմ սովորել, սակայն աշխատանք գտնելը չափազանց դժվար է։ Ստիպված մշտապես որոնումների մեջ եմ։ Առանց եկամուտի կյանքը էլ ավելի է վատթարանում։ Ալիի օդամղիչի համար անդրաժեշտ են դեղամիջոցներ, մինչդեռ նրա մայրը հազիվ կարողանում է էլեկտրաէներգիայի վարձում ուծել։ Այստեղ ամեն ինչ թանկ է։ Փորձում եմ փախստականների քարտ ստանալ որդուս համար, ինչը կհեշտացնի բժշկի այցելելու հարցը, բայց նույնիսկ դրա համար պետք է վճարեմ։ Սամարի ամուսինը փորձում է վճարել իր խանութը Հալեպում, որպեսզի կարողանա վճարել մաքսանենգներին և միանալ ընտանիքին, սակայն ով կցանկանա ընկնել պատերազմական գոտում։ Մինչդեռ Սամարը կախված է տեղացների ողորմությունից, որպեսզի կարողանա հոգ տանել իր երեխաների մասին։ Ամերիկայի ձայն, հեռուստահանդես։